Գնում ես, հա, կտակ ես թողում, տունը թողում ես տղուդ, չէ, պապա, ասա հա, էլի, ասա հա, ասա հա։ Ռոզազվեցրիք չեմ մեռնեմ։ Բան ունեմ ասելու։ Ասա, պապ ջան։ Ուրեմն ես, Աստված ջան, բայց պիտի ասեմ։ Ընկերուհի ունեմ։ Պապ ջան, ոնց ընկերուհի ունեմ։ Պապ, ձեռ ես առնում։ Չէ, բալա ջան, ձեռ չեմ առնում։ Մեր մեջ ամեն ինչ շատ լուրջ է ու մենք ուզում ենք ամուսնանանք։ Այ հեր ուզում եք հինգերորդ անգամ ամուսնանաք։ Լավ էլի, պապ, կարող է հիմա ես ձեռ առնում։ Չէ, բալա, չեմ ձեռ առնում։ Արա, որ երկրորդ անգամ չամուսնանայ, դու չէր ծնվի։ Հեսա գալու է, որ ձեր հետ ծանոթացնեմ։ Մարդիկ իրանց ընկերուն հոր ու մոր հետ են ծանոթացնում, պապին երեխեքի ու թոռների։ Ալես, սերը տարիք չի հարցնում։ Իսկ այդ սերը, պապի, քեզ հարցնում է, առողջականդ ոնց է։ Ում հետ եմ ապրում։ Արա, հեսա կթքեմ վրա տարա։ Նա թափովի մեր տունը կարգի բերեք, հավա կրտեք, հեսա գալու է։ Վախ, եկավ սիրունս, արի, արի, արի նստի կողքս, որ զգամ ոտքերի ջերմությունը, ախ, նստի։ Բարև, մամա ջան։ Ուրեմն, ծանոթացեք, Ֆլորա Մինասյան, իրան մի բառով կարաք ասեք, մամա։ Իրան մի բառը հերիք չի։ Մենք որոշել ենք ու ուզում ենք ամուսնանանք։ Ախր, Ֆլորա ջան։ Ֆլորա չէ, մամա։ Դե պապա ջան, ես իրան ոնց ասեմ մամա։ Բա որ վաղը մյուս օր դուրս գամ, ասենք խոսք օրինակ մեկը ինձ մերկ քրֆի։ Ինչ պետք է ասեմ։ Պետք է ասեմ, ես է։ Հեսա կթքեմ վրա, տարա։ Նա հավաքվեք, արա, ասում եմ, սրանց հետո ասում եք, մամա, չի քննարկվեմ։